Արթիկ քրեակատարողական հիմնարկի պետի տեղակալ Ռուբեն Գասպարյանն ազատվել է պաշտոնից։ Ազատման պատճառը 2025 թվականի նոյեմբերի 28-ին հրապարակված տեսանյութն է, որտեղ արձանագրված է անչափահաս երեխայի նկատմամբ ծեծի եւ նվաստացման դեպք, որի մասնակիցներից մեկը Ռուբեն Գասպարյանի որդին է։ Տեսանյութում երևում է, թե ինչպես են մի խումբ անչափահասներ ծեծում եւ նվաստացնում իրենց հասակակցին, ամբողջ ընթացքը տեսանկարահանելով։ Հիշեցնենք, որ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարար Սրբուհի Գալյանը դեկտեմբերի 3-ին ասել էր, որ երեխայի հայրը շարունակում է մնալ համակարգում։ Հոր հետ կապված քանի դեռ չեն ստացել տվյալներ, որ հայրը խոչընդոտել է քննության իրականացմանը, ինչ-որ կերպ ազդել է նախաքննության վրա կամ փորձել է ինչ-որ պայմաններ ստեղծել, որպեսզի որդին ավելի լավ պայմաններում կրի խափանման միջոցը։ Մենք չենք դիտարկում պաշտոնավարման դադարեցման հարցը։ Երբ ձեռք կբերվեն այնպիսի տվյալներ, որոնք անհամատեղելի կլինեն լիազորությունների շարունակության հետ, մենք այդ հարցը կքննարկենք, ասել էր նախարարը։